Նստեք։ Ես թե ինքը։ Ինքը։ Կլա քեզ հետ է։ Ես կսպասեմ։ Երկուսդ էլ եկեք նստեք։ Իրա հետ։ Արի կանչեք։ Էս ո՞ր կորավ։ Փախավ, էշտա մեյդևից, չուտե մեր թան։ Նստեք, տղա ջան։ Բուժքույրն ինձ ասաց, որ դուք ցանկություն եք հայտնել ծառայել բանակում։ Կարելի է իմանալ, ի՞նչն է դրդել ձեզ այդ քայլին։ Պրոֆեսոր, լիշտը ես կուզեմ բանակ երթամ, որ ազատվեմ ինստիտուտից։ Դա պարզ է։ Ուրիշ բողոքներ ունեք։ Ունենք։ Ասենք։ Ասեք։ Ասա առաջինը դու ես, այ փախել ես։ Դուք ասեք։ Պրոֆեսոր, ստեղ սաղ, քսեն օր յանիմ ես աննորմալ եմ։ Հələ դոց խելքին նայ համար։ Յանիմ ես հոգեկան հիվանդ եմ, բայց ես չեմ աղադ, ես չեմ աղադ, չեմ աղադ, չեմ աղադ, չեմ աղադ, չեմ աղադ։ Եվ այդ ո՞վ է ձեզ ասել, որ դուք աննորմալ եք։ Բժիշկները։ Չէ, չէ։ Քույրերը։ Չէ, չանեցին։ Ո՞վ է ասել այդ տղա, շտապ ինձ ասա, որ դու աննորմալ ես։ Ինչ։ Ճանճեր է, սաղ ճանճեր է։ Դե, գոլուբչիկ, այսպիսի մի արտահայտություն կա։ Եթե դուք լսում եք, որ ձին ձեզ ասում է դուք հիվանդ եք, ապա դուք անպայման հիվանդ եք։ Ձեր վիճակը շատ ծանր է։ Դուք սա խեշ, պրոֆեսոր։ Ես ուրիշ հարցով եմ եկել, անձնական հարցով եմ եկել։ Անձնական։ Հա։ Ասեք, լսում եմ։ Անգուժներդ հետ փակես եմ։ Բայց տղա ջան, եթե ես ականջներս փակեմ, ապա քեզ չեմ լսիլ, այսպես ասա։ Համոզեցիր։ Ուրեմն։ Պրոֆեսոր, էն մեր պալատի կողքից պարգացի հիվանդներ կա, է։ Սա ասեմ խիլ արել է։ Կտածրած, շարիկ չկա գլխի մեջ, այ բան։ Յանիմ ինքը մաշինա է։ Էն էլ զալով է ծիպտակ գույնի 94 թիվ։ Միգուցե 2004։ Չէ, ես կարդացել եմ տեղ պասպորտի մեջը 94 էր գրած։ Եվ ինչ։ Մեքենայի ձայնը ձեզ խանգարում է։ Չէ, ձայնը չանդամ, ձայնը չանդամ։ Պրոստը առավոտն է ավտոն լավ խոդի չի լինի։ Էս աղբախը հա խոդի կու դա, ու սա վերջեկը թրջեկը։ Հետո սա վերջեկը քանե սենյակի մեջը տակցնեկը, չորցնե, ու այդ սաղ մուխը սենյակում եք բռնեկը, ծուղ խեղդինքը, հետո տարեք իմ կողքից ես, տարեք։ Ասեք, թող մեքենայի վրա իժեկտոր դնի։ Դա օգնում է։ Իժեկտոր։ Ու իժեկտորը յանի կուդեկը, միսպես կապացես չանտովը տարա։